36, 4-ը 6, ուրեմն այնտեղ եւս մեկ պատգամավորի հարց կա, 24 ժամվա ընթացքում պիտի միանան, 3 պատգամավորի մասին էին խոսում, կուզենայի որ դուք եք անդրադառնալ Իշխան Զաքարյանին։ Ուրեմն ես այդ թեման դա էտի ոնց որ արդեն այնքան եմ խոսել դրա մասին, մարդիկ հենց ասում են անվստահություն, ահագի մարդ միանգամից ինձ է հիշում, որովհետև ես դրա մասին շատ եմ խոսել, բայց դա իմ հեղինակային իրավունք չի, ես դրա վրա ոչ մի հեղինակ, դա ընդամենը Հայաստանի Հանրապետության Սահմանադրության 115 հոդվածն է, ով որ այդ հոդվածը կարդում է, այդ գաղափարի հեղինակ ինքն է։ Հիմա ինչ է ասում, դա ասում է, որ այդ 36 պատգամավորը դա նվազագույն քանակն է, որ պաշտոնական գործընթացը դրվի շրջանառության մեջ։ Բայց դա չի ենթադրում, որ այդ 36-ը պիտի, որովհետև ի վերջո որոշ մեկն է երիկ, մեկն է բավական, որ գործը սկսի, գործընթացը, մյուսները միանան։ 24 ժամվա լսեք, լսեք Սողոսյան ջան, որպեսի ի վերջո որոշումը կայացվի, այդ 36-ը բավարար չի, չէ՞։ Հիմա իմաստը ո՞րն, ասենք, եթե 36-ը հիմա պիտի դնի, հետո է մյուսները չքվիարկեն, իմաստը ո՞րն այդ 36-ի սկսելու, այդ 36-ի սկսելու իմաստը այն է, որպեսի է մյուսներն է քվիարկեն, այսինքն հիմա ոչ միայն մենք պիտի ակնկալենք, որ 36 պատգամավոր պիտի ստորագրի, որը հաշվենք էլ Իշխան Զաքարյանն դեա թենդե չի, Իշխան Զաքարյանն էս ո՞րն է, մեկ էլ էս ո՞րն է, սաղել էս ո՞ր մի առաջնորդությունները Բագրատ Սրբազյանն է, այդ թվում ԿՊ-ի պատգամավորները։ Ու մենք պիտի հիմիկվանից այդ ԿՊ-ի պատգամավորներին մենք ոչ թե պիտի սпасենք, որ իրանք քվիարկության ժ, ո՞վ է դրանք, որ ինչ իրանք հիմա իրանք իրաց կամքով են որոշում կայացնում, WhatsApp-ով չեն հանձնարարություն ստանում, եթե իրանք իմանանք իրաց կամքով, իրենց համոզմունքներով կկանեն ժողովրդի առաջ իրաց բացատրությունները կտան, թե ինչ են, էդի ուրիշ բան, բայց երբ որ իրանք ակնհայտ ճնշումների տակ են գտնվում, հենց իրենց իրավունքն է ոտնահարված որպես պատգամավորությունն ասում է, պատգամավորը ամեն մի պատգամավոր ներկայացնում է ողջ ժողովրդին, կաշկանդված չի հրամայական մանդատով, որոշում ներկայացնում է իր խղճով եւ համոզմունքներով։ Հիմա ես ուզում եմ իմանամ, ԿՊ-ում կա՞ մի հատ պատգամավոր, որ իր խղճով ու համոզմունքով որոշում է կայացնում, իրանք էլ չի ասում ինչ կոմպրոմատների տակ են, ինչ ճնշումների տակ են, այսինքն մենք Բագրատ Սրբազյանը այսօր գնում է իրանց փրկելու, իրանց սարքելու պատգամավոր, ճնշված այդ խեղճ վիճակից, այո, իրանց հոգին ազատագրելու, իրանց մեղքերից ազատագրելու, իրանց գործած չարիկներից, իրանց քրեական հանցանքներից իրանց ազատագրելու։ Իսկ դրա պարզ բացատրությունը ո՞րն է, պատգամավոր դու ո՞նց ես ընտրել, այդ որ ասում ենք, այդ աղջիկ Ալխաս, Ալխաս դու ո՞նց ես դարրել պատգամավոր, խո տատի մեռնելուց քեզ չի ասել, բալաս ես քեզ ժառանգում եմ, որ դու ես պատգամավոր, դու ելել ես պատգամավոր, քվե են չէ տվել մարդիկ, քեզ չեն տվել, չէ, քվե են տվել ձեր կուսակցությանը, ինչի են տվել, որ ձեր կուսակցությունը այդ ծրագիրը կյանքի կոչի, եթե հիմա դուք այդ ծրագրից շեղվել եք, էլի՞ պատգամավոր, դու ինքդ պարտավոր ես նրան անվստահություն այդել, սա պարտքա, ամեն մի պետական պաշտոնյա պարտականություններ ունի, չէ՞, այսինքն ես որ մարսպետ էի, ես խո չի նշանակ, որ ինչ ուզեի կանեի։ Ուրեմն պարոն Ղազարյան, եթե ընդդիմադիրները այսպես լինում են 34 հոգի, ինչ կարող են անել իրենք, մեր իրանք հետում են ազգային ժողով, խնդրում եմ ուշադրություն ընդդիմադիր մեթոդապես եւ հատկապես Սրբազանի միջավայր եւ Սրբազանը, ինչ կարող ենք այս փուլում, այս 3-2 շաբթի առավոտյան, խնդրեմ, մենք գնում ենք պարզ բաները, որոնք մեր սահմանադրության, ես ինչ որ ասում եմ, բոլորը գրած է մեր սահմանադրության, մեր օրենքների մեջ, պարզ տրամաբանությունը բացատրում ես մարդուն, հասկանում ես մարդը, չէ՞, կարող է հասկանում, ասենք խո 71-ը, խո 71-ը նույն ձևի չեն, չէ՞, խո 71-ը ասենք A4 ֆորմատի թուղթ չեն, սպիտակ, չէ՞, կարող է նաև նրանց մեջ մեկը, այ մարդ, իսկականից մտածիացի հայերի, դու ջանդամ ես, վերջը նույն այդ խմբակցությունից, իմ քայլը խմբակցությունից 20 տվի պատերազմից հետո 5-ը պատգամավոր դուրս է, չէ՞, եկե Տակոյ Թոմասյանը դուրս է եկե, Տատևի Քայրապետյանը դուրս է եկե, Արսեն Ջուրփալակյանը դուրս է եկե, եւ Արսեն Ջուրփալակյանից դա ի՞նչ կա, այն քաղաքացիությունը փոխելա, կարծեմ ուրիշ երկրի դրոշի տակ մարզական կարիերա է Արգենտինայում, բայց դուրս են, չէ՞, եկե, այն գորը դուրս եկա Գևորգյան, այն Քրիստինեն, այն աղջիկը չեմ հիշում, որ ասեն նրան ասեցին, չէ՞, ուսապար կարծեմ, այդ մարդիկ նաև դուրս են, չէ՞, ինչի են դուրս են, դրանք էլ են, չէ՞, ԿՊ-ի, դրանք էլ են, չէ՞, գնացը Նիկոլի կողքը, ասում են, այո, մենք եկել ենք, ինչի համար ենք եկել, եկել ենք, որ Տաթևիկը այդ Հայրապետյան, ադրբեջանական, դա ասում է, ես եկել եմ, մտածում եմ, որ ժողովրդի համախմբման արդյունքում, եթե ձևավորվի ես, Հովսեփյան կարի չէր, Սոֆիան, հա, Սոֆիան, դա մազար Քրիստինեի ասացի, Սոֆիա Հովսեփյանը, այ ինչ էին մտածում, ասում է, ես մտածում եմ, որ դու որ գաս իշխանության, ժողովրդի աջակցությամբ ավելի մեծ լեգիտիմության, մեր պետության դիրքերը ավելի լավը կլինեն Ղարաբաղի խնդրի հարցում բանակցություններ վարելու հաջող, չէ՞,
Բայց ասում եմ, ես ոչ չէի քեզ դիմակից դառնալ, որ դու Ղարաբաղը տար բանակցային գործընթացը տապալես Ղարաբաղը անձնացրես։ Եթե դա ես արի, ես քեզ ի՞նչ դիմակից։ Այսինքն ոչ թե այդ աղջիկն է դավաճան է թիմին, այլ հակառակ ինքնին դավաճանված ազգաց է։ Թակոյն Թոմասյան, որ նախորդ գումարման ազգային ժողովի պատգամավոր, ինչի՞ էր պատգա։ Լրագրողին մտածում ասում այս մարդը իր խոսքումները, ես որ լսում եմ, սա խոսքի ազատություն է երաշխավորում, ընդհանրապես ազատություն է, ավելի լավ կլինի մեր համար լրագրող։ Նախորդ չեր մտածում, որ լրագրողներին կարող է Նարեկ Սամսոնյանին, ասես խոսալու համար տանեն բան դստացնեն։ Տեսել է, շեղվել է իրաղուց, ասում է ստոպ, դու մեզ խաբել ես, ուսես բոլորը այդ հրապարակում երեք կանգնած մարդիկ, դրանք 18 թվին այդ հրապարակում կանգնած մարդիկ էին, դրանք եկել են Ղարաբաղից, եկել ասում դու եկել ես Ստեփանակերտ օգոստոսի 2019 թվականի օգոստոսի 5-ին ամբողջ Ղարաբաղով մեկը Մարտակերտից, մեկը Ասկերանից, մեկը Շուշի եկել էին քեզ դրոշներով, բան ինչ էին խոստացել այդ մարդկանց, եկել էին ասում էին, որ տեսեք հենց ինչա խոստացել 18 թվի մայիսի 8-ին իր ելույթում վարչապետը տրվելուց, բոլոր արցախցիները թող հիմա լսեն։ Հիմա այս բարձր ամբիոնից որպես Հայաստանի ժողովրդից առաջադրված վարչապետի թեկնածու ուզում եմ սիրո եւ զորակցության ուղեր ցղել Արցախի հանրապետությանը եւ նրա հերոսական ժողովրդին։ Սիրելի արցախցիներ, համոզված եղեք, որ Հայաստանում տեղի ունեցած սիրո եւ համերաշխության հեղափոխությունը ոչ միայն որևէ վտանգ չի պարունակում, այլև նորանոր հնարավորություններ է բացում Արցախի ժողովրդի եւ Արցախի պետականության համար։ Կատարել ես այդ խոստումը։ Բայ հիմա Հայաստանում ինչքան Հանրապետության հրապարակ ժամը 18:30-ին։ Այո, բոլորս ոտքի լինում եք այդտեղ, բայց դու կարճ համառոտ երկու նախադասյան, որ 30 գնում ենք, բացատրում ենք։ Դերը կարող են քվիարկել Իմպոստենտը եւ հիմա լայք, բայց պատկերացեք, սենց հիմա իրեն նախաձեռնություն ցուցել են, պատկերացեք ԿՊ-ի պատգամավորները չեն գալի, խուսափում են։ Հաշվում դինենք չկա, չէ՞ հիմա պատկերացեք, ասեմ Մասին կոինը կլնում է, չէ՞ կորպորատիվ։ Լսեք, կորպորատիվ քեֆեր է, չէ՞ լում, ասենք կոլեկտիվով հավաքվում մի տեղ են այդ։ Հիմա պատկերացրեք, դրան կոլեկտիվով հավաքվեն 71 հոգով, մի ավտոբուս վերցեն, մի տեղ են։ Ավինյանը նստի ռուլի, տանի դրած գլուխն ուտի։ Շատ հավանական է, չէ՞։ Դե եթե խոտերից բան խոտա ասեղա ինչ։ Հա, ինչ որ մի բան, հա, կամ էլ ասենք այն բանանի արմատով բաներ կա հիմա։ Հա, հիմա տանի դրած գլուխն ուտի։ Այն մյուս տեխնացուները։ Շորտես հիմա է, հա, իմացեք, այս բանը լծված փողը։ Ֆանտաստիկ է այսին։ Հիմա այն մյուսները, որ պիտի դրանց ասենք, թե այդ գլուխն ուտելուց հետո, ավինան որ տարեկերել է, ենթադրենք, չէ՞, ենթադրում ենք։ Այն մյուսները, որ ցուցակում կան, դրանք է, որ լսում են այդ 71 գլուխ կերելա, սրտերը ճակումը դրանք էլ է մեռնում։ Կարա, չէ՞, ասի ցավից։ Հնարավոր։ Ցավից, ապրումներից, հա, հա։ Հիմա ասեք, այս ցուցակում այն մարդ չկա, դրանք էլ ավինյան տարեն գլուխները կերելա։ Ինչ պիտի անենք մենք։ Ով որ ողջա մնացե, դրանք պիտի ասեն որոշումներ կայացնել, չէ՞։ Հիմա ասենք, թե այդ 35 հոգի մնում են միակ իշխանություն, օրինակ, ասկսում են որոշումներ կայացնել։ Ուրեմն 35 ընդդիմադիր падգամավորները կարող են ինչ-որ մեծ պահանջել, վռնդել այս պիղծ դավաճան Թուրքիին։ Էպես որ մի ասեք, այս ստորագրությունն ապետ, այս ստորագրությունն ապետ, չգիտեմ ինչա պետ։ Սա ճանապարհներից մեկն է եւ նաեւ չգիտեմ, ես հարցնել եմ ուզում տալ, տեսեք գործարարներ կան դրսից բան, որ երեք չի առաջորդը Գագիկ Ծառուկյանն էլ ասեց, որ ինքը երեք, այո, լավ է Սարուշկա իրակը, որ ինքը այդպես բանողոզան, ինքը սուր պայքարի կողմն է, երեք Սարուշկա իրակը, հա, վերնաշապիկ, սուր ինքը պարագայում վերնաշապիկ է բանողոզան, սիրուն է, հա, լավն է, ուրիշ դրանից ուրիշ հագնող էլ կա, բայց իրան ավելի սիրուն է, հա, Ֆիլիպ Կիրկորովն է։ Չէ, չէ, ուրիշ է։ Ինքներ կոչ արեց, որ եւ եկեղեցին միշտ եղել է, եկեղեցու շնորհիվ եք մենք մնաց են մարդ, հայ, ով որ դեմ է խոսում է սուր պայքար, այսինքն անգամ ինքն է միացել, հիմա գուցե կոչ անենք մյուս գործարանեն եւ չգիտեմ, դա ինչքանով է, ինչ արժեք ունի Սամվել Կարապետյանի միլիոնների ներդրում առել, ես այդպես երկու մարդ կան, որ աննախադեպ ներդրում են արել Սերգեյ Համբարձումյանը եւ
Սամվել Կարապետյան ինչ ներդրումներ են արել Արցախում եւ ոչ միայն Արցախում։ Մենակ են հանրապետական հիվանդանոց հետ։ Հանրապետությունում ինչ է արել։ Ես հիմա այս ամենից հետո պարոն Ղազարյան մտածում եմ, որ այդ մեծագույն բան է ընդհանրապես բարերարությունը հայրենիքին ծառայելը, անելը հայրենիքի համար, բայց գիտեք, վախկոտ չլինելը փաստորեն շատ ավելի կարևոր լուրջ բան է։ Հիմա Սամվել Կարապետյան, չգիտեմ, այդ ես եմ, որ պիտի ասեմ։ Այդ իմաստով։ Այդ իմաստով մի մարդ կա։ Ձեր այն ամեն ինչ ինչ որ դու կարել եք, եթե դուք այս բանի վախկոտ եք, մտածում եք պիտի ձեզ կրեմ, լե չգիտեմ որտեղից ասեն, ձեզ չեն ասելու գնա, դուք պատկերացեք իրենք մտածում են, իրենք պիտի ասեն գնացեք ձեր հայրենիքի համար, պատկերացնու եք ձեր հայրենիքի համար։ Մի մարդ կարամ օրինակ բերեմ, որից իրանք բոլորս կարանք օրինակ վերցնենք։ Բագրատ Սրբազանը, հանգիստ, հավասարակշռված, իր գործին նվիրված, ոչնչից չվախեցող, իրան արջև իրան դրած նպատակով գնում է առաջ։ Հրաշալի օրինակ, որովհետև ամենից շատ է հիմա պիտի հենց բիզնես ունեցող մարդիկ անհանգստան, որովհետև ասենք, եթե տեսեք Արցախում, եթե մեկը պիտի կորցնի, ենթադրենք մի հատ հեռախոս, ասենք մարդկա ինչ ունի, մի հատ տուն ունի, ենթադրենք, չէ՞, մի հատ բնակարան, դա պիտի կորցնի, հենա դուք նայեք ձեր կորցրածը ինչ ալնելու։ Չէ, ես հենց եմ մերկանտիլիստական են ամենա նյութական բանով եմ ասում։ Չէ, ասենք թե օրինակ, այդ նույն գործարարները, որ իրանց աշխատողներից մեկը իրանց $1000 վնաս տա, շանոյին կանեգախին։ Աշխատավարձից կպային գործից կանեն, ես 1000 դրամի համար տարավ այդ հավաքարարների հսկիչին կսպանեց կամրջից գցեց, սպանեց իրանց գործարարը 200000 դրամի ասպես վնասատվ, $1000 վնասատվ։ Բա Նիկոլ Փաշինյանը մեր երկրին, ձեզ, ձեր բիզնեսին 200000 դրամի վնասը տվե, 200000 դրամի վնասը պատրաստում տա, բայց դրան ո՞նց եք հանդուրժում թույլա, ես խնդրում այդ գործարարներին, չէ՞, դու հիմա ով որ ինձ լսում է, մեկը մտածի Նիկոլ Փաշինյանին ինքը իր բիզնեսում ցանկացած պաշտոնի վրա աշխատանքի կընդունի թե չէ, ասենք Սիվին ուղարկում են, նայման, ուղար իմելով ուղարկելա Նիկոլ Փաշինյան, ծնվել 1975 թվականի հունիսի 1-ին, ոչ մի թե չի սովորել, Իջևանում է ծնվել, ասենք, հա, մարզերից մեկում ծնվելա, չի դպվանա, համասանական կրթություն չունի, մենակ իր խմբագրած թերթում աշխատել ուրիշ ոչ մի տեղ, նախկինում դատված, հա, հայտնի է, չէ, այս ինը Սիվինա, ոչ մի դեռ սովորած չի, աշխատած չի, բան չի։ Լավ ասում եմ, հա՞, այդ եմ ասում, կոնթունի կվերցնի, օրինակ 1000 բիզնես, օրինակ ինչ որ ինշուրանսներ միջոնալ, ցին ինշուրանսում։ Կվերցնի որպես ապահովագրական գործակալ։ Դու ասես պիտի կանչի հարցազրույցի, չէ՞, գալիս է նստում հարցազրույցի դեմը նստած, մի հատ գեշ ակնհայտ։ Ասենք որը հոտը մա, հա, բանը ասում եք ինքն է կոնֆլիկտային բնավորության, մի խոս ասում եմ բերան բացում աղատանները թափ, հա, ասում եմ շատ տղա ջան, քեզ ու ես ո՞նց է հաճախորդի մոտ ո՞նց ուղարկեմ, ասեմ բնավորության կոնֆլիկտային այնց պրոբլեմներ ստեղ, ասում եմ խոս խոսում եմ ձենը տա հաճ, ասենք ճղճղան ձենը, չէ տղա ջան, ասում եմ մենք քեզ կզանգենք, բան չէ, գանեն չամփիոնը, դրան ո՞նց կարան գործի վերցնել։ Հիմա եթե սրան ամենահասարակ պոզիցիայի վրա գործի չես վերցնի, նա վարչապետ ո՞նց կարա լինի։ Նիկոլ Փաշինյանը իր կենսագրական տվյալներով պետական կառավարման համակարգում Հայաստանի ոչ մի պաշտոն չի կարա զբաղեցնել, որովհետև քաղ ծառայության ցանկացած պաշտոնի պահանջա բարձրագույն կրթություն։ Նա հիմա Վայոց ձորի մարզպետարանի մամուլի եւ հասարակայնության հետ կապերի իր մասնակցությամբ եմ ասում, բաժնի պետ չի կարա լինի, որովհետև ինքը բարձրագույն կրթություն չունի։ Մնա մարդը, եթե ամենահասարակ պաշտոնը չի կարա զբաղեցնի, պետության գլխավոր պաշտոնը ո՞նց է զբաղեցնում։ Բայց նրա ղեկավարած երկինը լեսքն է, էլի։ Բայց Թուրքիան էլ երազան, Ալիևի համար, Բագրատ Սրբազանին նայում եք դրան նայի։ Որտե՞ղ գնա աշխարհի որ երկիր, գնացել դեմ այդ սովորելա։ Բայց այս կրթված, այտենց գիտակից, այտենց հայրենասեր, այտենց ազնի մարդը մեր հասարակության մեջ թողած, այդան խելքներ էստակ դրա։ Բայց քրդները դրան տվողը նմա դրանք օրը։ Ոնց որ ընկերներ էս 6 տարի։ Դրա համար էս խաբեբա սրիկաներից մեզ պետք է ազատվենք, ազատվելուց էլ ավելի լավ առաջնորդ, քան ինչ որ հիմա մենք ունենք, ավելի լավ գաղափար, քան հիմա որ ու մարդիկ էս կան տասնյակ հազարներով որ միանում են, խո հիմա չեն էս մարդիկ։ Զգում են, չէ, հասկանում են։ Բոլորի զգացողությունը միածն քփրկենք մեր երկիրը, դրանից հետո ասում են հոգևորական իշխան, օ Բագրատ Սրբազանի մտքով կյանքում անց է, որ ինքս էս պրոցես հայրենիքի կանչն է բերել, ստիված է ելել, բայց տավուշի դեմ աշխատում է, ծառայում է տենում է
Իդ եկեղեցին 7-րդ տարի եկեղեցին հենց հենց առանց ոչ մի հինքի, առանց որևէ տանում տարեցան, բա ո՞նց այդ մարդու սիրտը չճճակի։ Ո՞նց կարա հայեն ասել մարդը, եկեղեց ասել մարդը, ազգ ասել մարդը, դրա սիրտը չճճանա։ Դա խո քնիչ չի։ Մատ քնիչ էլ կա, չէ՞։ Սիրտը չի ճճակում։ Կոտայքի թեմում։ Հա։ Հա, ի՞նչ է դրա անունը, մատի սանդրադարձ։ Ազգանունը գիտեմ, Քյարամյան։ Հա։ Չէ, չէ։ Թեմը։ Թեմի առաջնորդը։ Առաքել։ Առաքել ազգանունը Քյարամյան։ Ազգանունը Քյարամյան։ Առաքել արքեպիսկոպոս Քյարամյան։ Դրա սիրտը չի ճճակում։ Բայց Բագրատ Սրբազանի սիրտը դա համար մենք չենք գնում Առաքել Քյարամյանի հետևից։ Դրա հետևից մի հոգի կա գնացող։ Մենք ենք գնում ամբողջ ժողովրդով։ Որտեղ մենք Բագրատ Սրբազանի զավակներն ենք, հոգևոր։ Այդ Ալին ասի գոնե սուսմնա, գոնե լռի էլի մի անկյունը։ Մազգեր Սաքսյանն է գրել, ասում է, դա քերտի մեջ է ձենը գլուխը մի քիչ։ Ձենը գլուխը մի քիչ բանա, բայց ես Պարագայում դուք ավել լավ կմնաք, աղոտ քիրակը փրկի թե չէ։ Այդ արդեն Բագրատ Սրբազանը կորոշի։ Պետք է գնա, Բագրատ Սրբազանի մոտ մերքերի թողության եւ ինքը կորոշի։ Նրան կարկալույցանի թե թողնի ծառայության։ Հիմա ասել են, որ Վարուն Սկանյանն ասեց, որ վաճապետի տեխնացու կարող է լինել Բագրատ Սրբազանը, Բագրատ Սրբազանն ասել է, մտքով դա չի անցել, եթե Աստծո կամօքնի գուցե, բայց ես դա չեմ ուզում։ Հիմա գուցե այլ տեխնացուների անուններ կլինեն։ Հիմա տեսեք, այստեղ էլ ասում են, պիտի նախկիներից չլինի, չգիտեմ ինչ չլինի։ Մի հատ նախ այդ գիտեք ինչ, հանգիստ նստեք բոլորը ձեր տեղը այն իմաստով, որ ամեն մեկը չի, որ պիտի վերկեն, ասի ես նրան եմ վարչապետեստում, ես նրան եմ վարչապետեստում։ Մի հատ ասեմ էլի, պարոն Ղազարյան, ասեք, ես էլ Հայաստանի Հանրապետությունը փորձադաշ չի։ Մենք առանց այդ էլ այնպիսի աղետի մեջ ենք, այնպիսի ողբերգության մեջ ենք, այնպիսի սարսափելի կորուստ եւ արջևում հետեւում այնպիսի սարսափելի վտանգներ են։ Էսես ինչ որ Թաթոյան անուն եք տալի, չգիտեմ, Աբրահամ Գասպարյան, ձեր հարևան Սետրակ Սետրակյան, ինժիներ Վալա, չգիտեմ ինչ, այդպես չի։ Երկիրը ծանրելի ծանր սարսափելի բանի մեջ է եւ պիտի պատասխանատու գիտակից սրտացավ ճանապարհացած այսպիսի մարդիկ գալ իշխանության։ Հայաստանի Հանրապետությունը փորձադաշ չի։ Մոռացեք, որ ասեք, ես ինչ լավ ճառ ասում, այն ինչ լավ, չգիտեմ, էս անում, այն ինչ լավ հաղորդում ավարում, այն ինչ լավ դեկորատիվ գյադայա, դրա ժամանակը չի, խթեք։ Իմ կարծիքով հասունացած է հասարակայնապես, որ վարչապետի տեխնացուն կարալի Բագրատ Գալստանյանը։ Դե դեռ հարց կա քաղաքացիության։ Ոչ մի հարց չկա։ Ոչ մի հարց չկա, ոչ մի խնդիր չկա։ Ինքնա այսօր այս շարժման առաջնորդը, ինքնա կարողացել մեզ բոլորիս համախմբի, ինքնա այդ ուժի գե։ Եթե ինքը չի ուզում, ուրեմն իրան պատկանում է այդ որոշումը կայացնելու բացառիկ իրավունքը։ Այսինքն, եթե ինքը չի ուզում, ուրեմն ինքը պիտի որոշի, թե ով պետքա դա լինի։ Իսկ ով ինքը իր ընտրությունը ուն վրա որ կանգնեց, այդ հարցը բերեք չքննարկենք, որովհետև այս պահին մենք վարչապետ չենք ընտրում։ Այս պահին մենք վարչապետից ազատվում ենք, այդ ապորինի վարչապետից, հանցախմբից ազատվում ենք։ Որովհետև ով էլ որ ընտրվի, փորձադաշ չի Հայաստան։ Ով էլ որ ընտրվի հիմա, կարա չէ՞ մի ամիս հետո հրաժարական տա։ Այդ հատ էլ Նիկոլ Չիլնի, չէ՞, ընտրություն կլինի, չէ՞, ովում սիրում, ովում ժելյաս մազերն ասիրում, ովին հաղորդումներն ասիրում, ովում ելույթը, թող հետա դրան ընտրի։ Հիմա դրա վախտը չի։ Հիմա չարիկից ազատվելու վախտն է։ Դրա բացառիկ իրավունքը առաջադրվելու կամ ինչ որ մեկին առաջադրելու պատկանում է Բագրատ Սրբազանին։ Շատ լավ։ Իմ Արցախ տեղափոխվելու որոշումը ես կայացրեցի Ավրորայի հերոսների շնորհիվ։ Ռուբեն Վարդանյանը նամակ է գրել Բաքվի բանտից։ Ես որոշեցի լինել այն մարդկանց կողքին, որոնք օգնության կարիք ունեն ու փորձում էին հնարավորինս ամեն ինչ անել նրանց օգնելու համար։ Ես ամենևին չեմ զղջում այդ ճանապարհ ընտրելու համար։ Խորապես երախտապարտ եմ ձեզ ինձ ոգեշնչելու ու ճիշտ գործի մղելու համար, ասել է նա դիմելով Ավրորայի դափնեկիրներին։ Եվ թող մենք բոլորը ստանք ավելին, քան երբևէ կարող ենք հուսալ որ կստանանք։ Մեզնից յուրաքանչյուրն իրականում կարող է շատ բան փոխել։ Գիտեք, որ ինչ մեծ ծրագիր էր իրականացնում, եւ սիրելի հայրենակիցներ, չմոռանանք անկախ ամենից ինչ պայքար։ Այսինքն այս պայքարը նաեւ մեր հայրենակիցներին, մեր նախագահներին, մեր գեներալներին, մեր զինվորականներին, մեր Արցախի էլիտան, որ այս պիղստական գվիժվածքը հանձնել է Բաքվի բանտ, Ալիևին է հանձնել, այս պայքարը նաեւ այդ ազատագրման համար։ Մեկ րոպե
Որևէ մեկս իրավունք չունի մոռանալու, որ մեր հայրենակիցները, մեր նախագահները տականքի ջանքերով հայտնվել են Բաքվի բանտերում։ Հիշեք, այս պայքարը նաև իրենց ազատագրման համար է։ Չմոռանալ, սա Տավուշի ազատագրման պայքար չի, աբսուրդ, անհեթեթություն է։ Սա Հայաստանի ազատագրման համար է, որտեղ ոչ թե 3 գյուղի մասն է խոսքը, ոչ թե 6 գյուղի մասն է, Հայաստանի Տավուշը հանուն հայրենիքի։ Այսինքն Տավուշից սկսած պայքար հանուն հայրենիքի։ Ցածիների հիշեք, այդ մեր բոլորիս պատգամն է, կա Արցախը, կա Հայաստանը, չկա Արցախը, չկա Հայաստանը։ Հիմա տեսնում ենք մենք բոլորս դա, այդպես է թե այդպես չի։ Այդպես է։ Հիմա հերթով այսպես ասած սուրը փորձում ենք քաշել մեր այս տարածքների վրա։ Շնորհակալություն, մենք հիմա պատրաստում ենք 2 ժամից բոլորս լինում ենք ազատության հրապարակ։ Ազատության հանրապետության հրապարակ։ Ազատության տենչով հանրապետության հրապարակ։ Ամոթ նրան, ով կասի անձրև է, արև է, ցուրտ է, սրանից նեղված է, նրանից հուզված է։ Ուրիշ չենք էլի այդ որ եղանում, հա։ Ճիշտ, ճիշտ, հայրենիքը չեն ազատագրում 1 օրում, 1 ժամում, 5 օրում, 10 օրում, սա անվերջ պայքար է, բայց սա արագ է տեղի ունենալու եւ հիշեք այն պատկերը, որ Բագրատ Սրբազանի վիճակը, խնդրում եմ մի հատ հիշեք, պատկերացեք ոդքերը, իր վիճակը, այդ մենակ ոդքերը տեսանք, բայց այնպես մարդը ինչի մեջ է։ Ու պետք է ժամանակ տալ նաև, որ Սրբազանը մի քիչ հանգստանա, որտեղ բոլորը հիմա ուզում են իր այդ շփվեն, խոսեն, բայց բոլորըս է պետք հասկանանք, օրինակ այսօր հանրավակա, չէ՞, պետք է իրան խնդրենք, ասենք մենք կկանենք ընդ, գնա քնի։ Գնա քնի, հանգստացի, մի հատ նորմալը, այսինքն պետք է նաև դա հասկանանք, որ որտեղ այդ մարդուժերը մեզ պետք է ազատության ոգով հանրապետության հրապարակ։ Ձևակերպումը տվեց, ձևակերպումը հեղինակային իրավունքը պարոն Ղազարյանն է։